ձեզ լավ մարդկանցով շրջապատեք։ Նենց մարդկանցով, որ կյանքում չեն թողում, որ սխալվեք։ Քո մաման բուժման կարիք ունի։ Իմ մաման հիվանդ չի։ Ինչ կա մտքիդ, ասա, որ գիժ եմ, ասա մամայիդ նման գիժ ես, ժառանգավար ա երևի փոխանցվել, ասա! Ըստ ոմանչոս բացառի, որ մենք կարայինք շատ լավ գործընկերներ լինեինք։ Երեք հոգու հեռացնում են։ Կա մեկը, չորրորդ մեկը, ես վստահ եմ։ Կարենը ոչ մի կապ չունենք, ոչ մի բան չի արել։ Մենք երեք հով ենք եղել, մինչև ուշ ժամի, կարնես տանն ենք եղել։ Դե հապա խաբում ես մարդու, եկ դա։ Ես ընդեղ չեմ եղել, ինձ մարդ չի տեսել։ Ո՞նց արա, ես թռնում ես։ Մերին չկա, դասի չի եկել։ Կարաս բասը դրես ինչի համար ես գնացել Մերիանց տուն։ Ոչ իմ սակ չնեղ, ես ամեն ինչ լավ կլինի։ Նարեն, Գերդավիթ պետք չի, ոչ մի բան չի մոռացվում։